Բարև ձեզ, ուրախ եմ ձեզ տեսնել մեր տաղավարում, այսօր օրյան համաժողովում հավաքվել են ստարտափեր և այնպիսի կազմակերպություններ միջազգային, ովքեր պատրաստակամ են ֆինանսավորել ստարտափերին, այլ ուզում եմ ճշտել, որպես ստարտափ, ո՞րն է եղել այն ներդրումային գրավչությունը, որը օգնել է ձեզ ֆինանսավորում գտնել, և որքան է եղել մեկնարկային ներդրումային ֆինանսավորումը։ Որպես ստարտափ շատ երկար ժամանակ ներդրում չեն գտնում, որովհետև երբ որ գաղափարը փուլում է, այդ ամեն ինչ ավելի դժվար է գտնել ներդրումը։ Բայց առաջին ներդրումը, որ բերեցինք մեր ստարտափում, $1.25 միլիոն էր, ինչի հետևանքով ստարտափեցինք և մինչև հետագա ներդրումներն արդեն եղել են սպոնտան մեր միջոցներով, ընկերներիս միջոցներով, մեր ընտանիքի միջոցով, $1.25 միլիոն էր սկզբնական ներդրումը։ Իսկ հիմնական ներդրումային գրավչությունը ո՞րն է եղել ձեր բիզնեսը։ Ինձ թվում է հիմնական ներդրումային գրավչությունն է, որ ուզում ենք աշխարհահռչակ ընկերություն ստեղծենք ընկերություն, որը որ շատ կարճ ժամանակահատվածում կդառնա unicorn-ը։ Եվ դրա համար բոլոր նախատիպերը, պայմանները միտքից սկսած մինչև թիմը պատրաստ ենք մենք։ Առհասարակ ցանկացած բիզնես, երբ որ ստեղծվում է, անմահության սկզբունքով է ստեղծվում, այդ թվում ստարտափները, երբ որ ձևավորվում են, նրանք ավելին, բացի անմահության սկզբունքը, նրանք ուզում են աշխարհը գրավել, եւ ինչպես դուք նշեցիք, ձեր գրավչությունը այդ միջազգայնացման հետ է կապում, այդուհանդերձ այս պահին որ զարգացման որ փուլում եք գտնվում եւ որպես սկսնակ բիզնես ինչ խոչընդոտների եք այս փուլում բախվում։ Մենք Հայաստանի շուկայում ստարտ ենք տվել մոտավորապես 1 տարի առաջ, բավականին վաղ փուլում ենք, որովհետև այն գաղափարները, որ մենք ենք ուզում իրականացնենք, այդ աշխարհը, աշխարհահռչակ ընկերությունը աշխարհի տարբեր շուկաներում հայտնվելն է։ Դեռևս առաջին շուկա ենք, այս տարի վերջին գնալու ենք նաև երկրորդ շուկա, ուշադրակ մեր ցուցանիշներով շատ արագ զարգացանք Հայաստանի շուկայում, Հայաստանի նման փոքր երկրում շատ արագ զարգացանք։ Մենք մոտավորապես այս 10 ամիսների ընթացքում արդեն $1 միլիոն շրջանառել ենք։ Միջազգային շուկայում դիրքավորելու և մրցակցության դիմակայելու համար նորարարությունները որքանով են անհրաժեշտ և ինչ նորարարություններ եք դուք կատարում։ 97 թվականի Ջեֆ Բեզոսի հարցազրույցում նշեց Բեզոսը, որ աշխարհը գրավելու համար, մեծ ընկերություն ստեղծելու համար այդքան էլ առաջնային պայման չի նորարարությունը, բայց մեր ընկերությունը e-commerce ոլորտում բիզնես մոդելի նորարար մոդել է մտցնում, էլի, ինչը որ շատ ուժեղ մրցակցային է նաև հիմի գործող մեծ, շատ գիգանտ ընկերությունների շրջանակներում։ Այդ նորարար մեթոդի համար ավելի ուշ դուք կտեղեկանաք անպայման, մի քիչ, բայց շատ ուժեղ մոդել է։ Շատ լավ, հասկանալի, այս պահին պետք չի կոնկրետ նորարարությունների մասին եւ խոսել, այդուհանդերձ որպես ստարտափ ինչ ակնկալիքներ ունեք գուցե պետությունից, մասնավոր հատվածից կամ ինչ-որ մեսիջ, որ կաճակցի ձեր բիզնես գործընթացը, բիզնեսի հաջողմանը, այսպես ասած։ Ստարտափերի համար ամենակարևորը ոչ միայն գումարը չի, ստարտափերի համար շատ կարևոր է այս ստարտափային համակարգի ստեղծումը, որպեսզի ավելի երիտասարդ ստարտափերները ստանան խորհուրդներ ավելի փորձառու ընկերություններից, որպեսզի սխալներ մի քանի անգամ չկրկնեն այն, ինչ իրենք արդեն կրկնել են։ Ինձ թվում է Հայաստանում այդ բացը շատ կա։ Հայաստանում պետք է ստեղծվի էկո համակարգ ստարտափերի, որտեղ ավելի հզոր ընկերությունները իրենց ճիշտ խորհուրդներով, իրենց գործած սխալներով կկիսվեն ստարտափերի հետ եւ ճիշտ խորհուրդներ կտան։ Իմ ակնկալիքը հիմնականում, չգիտեմ ինչքանով է դա պետությունից կախված, թե չէ, այդ էկո համակարգի ստեղծումն է, ինչին նաև նպաստում է հիմա բաժակսերատորը։ Եվ իսկ պետության մասով կուզեմ, որ ավելի ճիշտ հարկային արտոնություններ տան ստարտափերի համար, որովհետև մենք ի սկզբանե մեր դժվարությունները անում էր, որ չեն գրանցվել որպես IT ընկերություն, և մենք ամբողջապես հարկատու ենք ստացվում Հայաստանում, էլի, բայց դեռևս ստարտափ լինելով մեր եկամուտները բավականին ցածր են։ Իսկ նման արտոնությունների բացակայության պայմաններում շատ ստարտափեր կարան ուղղակի գոյություն չունենան, չգոյատևեն երկրաժամկետ, էլի, դա ինձ թվում է բոլոր երկրներում է դա ակտուալ խնդիր, հուսամ որ Հայաստանում այդ խնդիրը շուտ ավելի արագ կլուծվի։ Շատ լավ, շնորհակալություն հարցազրույցին։ Շնորհակալություն ձեզ։